Ես ծնունդով Վանաձորից եմ ու Վանաձորում եմ մեծացել, դպրոց հաճախել, Երևան տեղափոխվեցի, երբ որ դարձա ուսանող։ Դժվարություններ շատ են եղել, որովհետև ծնողներս խուլ են ու չեն աշխատել, ինձ հորաքույրս է պահել մեծացրել, եւ մեծ հաշվով ես երևի ոլորտում չլինեի, եթե օրինակ հորաքույրս հենց մանկության տարիներին իմ այդ էսթետիկ հատկությունների զարգացման վրա չաշխատեր, օրինակ 4 տարի գեղարվեստի դպրոց եմ հաճախել, մեր տանը միշտ եղել է ամսագիր, գլամուր, Vogue, նորաձևության ամսագրեր, որոնք բարբերաբար թերթել եմ։ 19 թվականից master class-ներ եմ սկսել անել ոլորտում, մարքեթինգի նորաձևության ոլորտում, որին հաջորդեց արդեն հեղինակային դասընթացներ եւ այլն։ Գործակալությունը հենց 3 տարեկան է, իսկ ես ոլորտում եմ արդեն 8 տարի։ Շատ լավ ճարաբերություն։ Մարդկանց նույնիսկ այդ փոքր ոչ մեծ խումբը կարող է քեզ միանգամից հազարավոր մարդկանց, որ քրիչներն են դրան, հեռուստատեսությունը, ռադիոն, արտաքին մտավ TV-ն, մտավ ռադիոն։ Մենք նորաձևության մարքեթինգի գործակալություն ենք 12 հոգանոց թիմով, փորձում ենք օգնել ոլորտի այն բիզնեսներին, ովքեր մեր կարիքն ունեն, զարգանալ։ Մատուցում ենք մարքեթինգի բոլոր ծառայությունները, սկսած բիզնես պլան գրելուց մինչև առաջխաղացում։ Պիտի ասեմ, որ շատ հաջող փորձ ունենք, արդեն հայտնի ու ճանաչված շատ հայկական բրենդերի բրենդինգը մենք ենք արել։ Հիմա էլ սպահին 2 օրինակ շատ մրցակցային մեծ նախագծի վրա ենք աշխատում։ Ճանապարհ սկսվեց սենց գանգուր մազերով նկար 14 թվականին եւ Յանով վերջացող ազգաուն, որից հրաժարվեցի, շատ արագ փոխեցի այդ ամեն ինչը եւ սկսեցի master class-ների պատրաստվել։ Կյանքի հանգամանքներն այնպես ադասավորվել, որ միշտ մտածել եմ նաեւ գումար աշխատելու մասին, եղբայրս ինձ փոքր ա եղել, իր մասին շատ հոգ եմ տարել եւ այլն, ու վստահ էի, որ ոնց որ դրա միակ լուծում բիզնեսն է, որովհետեւ ես սեփական ընկերություն հիմնելու որոշման եկա դեռ ավանտայում, երբ որ հասկացա, որ ես մարքեթինգի ղեկավար եմ, աշխատում եմ օրը 24 ժամ, բայց գումարը, որ ես մաքսիմում կարող եմ առավելագույնը կարող եմ աշխատել, իմ պատկերացումների հետ առհասարակ կապ չունի։ Ես գիտեի, որ ես շատ կարող եմ վաստակել, ես գիտեի, որ ես ավելի ամբիցիոզ մեծ պլաններ ունեմ, ու ինձ շատ վիրավորական էր, որ չգիտեմ, օրինակ մի դեպք պատմեմ, տնօրինս մի անգամ կանչեց, ասաց, որ ես ամիս շատ գոհ եմ քո աշխատանքից, հավելավճար, հա, ոնց են հայերենում ասում, հավելավճար եմ նախատեսել քեզ համար, դուք չեք պատկերացնի, ես ոնց եմ վիրավորվել դրանից, որովհետև ես իմ գործը միշտ շատ լավ եմ արել, շատ, միշտ, հնարավորինս լավ, եւ մի ամիս գոհ լինել, դա ինձ համար նշանակում էր, մյուս ամիսներին դուք դա ուղղակի չեք գնահատում, ես այդ հավելավճար չեմ վերցրել, ու առհասարակ այդ մոտեցումը Կնոջ Տիպրյանիկի, հա, տեսաբան որպես չեմ հավանում։ Ես իմ աշխատակիցներին հավելավճարներ չեմ տալիս, ես նույնքան խստապահանջեմ միշտ, այսինքն մոտիվացնելու շատ այլ տարբերակներ եմ նախընտրում, որ իմ կարիերայի առաջին փորձը, որից հասկացել եմ, որ մարքեթինգը կարող է ինձ մոտ ստացվել, Վանաձորում է եղել, մորաքրոջս տղան զանգեց լուրջ դեմքով, աշխատակից էր փնտրում մի տաղավարի համար, որը գործելու էր շուկայի մեջ եւ վաճառելու էր գրենական պիտույքներ, ինձ չէին դիտարկում, ինչի եմ ասում, որովհետեւ դե աղջիկը այդ շուկայում ինչ գործ ունի, հատկապես իրանց քույրն է, բան ես շատ մեծ դժվարությամբ համոզեցի, որ ես պիտի լինեմ այդ աշխատակիցը, ու երևի այստեղ տեղին ասել, որ դա եղել առաջին աշխատավարձը օրական 1000 դրամով։ Օրերից մի օր, երբ որ ընկերը Մանվելին մորաքրոջս տղային կանչեց ընդմիջման եւ իրանք իմ տարածքից գնացին, ես վերցրեցի A4 թուղթը, թղթի վրա գրեցի տետրը 10 դրամ եւ կպցրեցի ծառին։ Այդ տետրը մենք գնել էինք 17 դրամով, այսինքն փեթակից սուրմալույց տանում ենք 17 դրամով, եւ ողջ շուկան նույն գինն էր ֆիքսել 24 դրամ վաճառքի գինը, հա, երբ որ ես տետրը դրեցի 10 դրամ, իմ մոտ մի հատ խայտառակ հերթ գոյացավ, բնականաբար ինչպես ենթադրվում էր, ես շատ արագ ամբողջ օրվա պաշարս վաճառեցի, այն ժամանակ չէի հասկանում, որ ես դեպինգ եմ անում, հետո բնականաբար տնտեսագիտության մեջ դա սովորում ես, իմանում ես ոնց է կոչվում այդ երևույթը, երբ դու ինքնարժեքից ցածրես վաճառում քո product-ը, սովորում ես, որ դա անբարեխիղճ մրցակցություն է եւ այլն, բայց Վանաձորի շուկայում ինչ որ մեկը մրցակցությունը չէր վերահսկում։ Ես սովորաբար սիրում եմ ասել, որ բրենդերն ինչ խոսում են ձեր մասին, երբ որ դուք սենյակում չեք։
Ես ինձ իրական հաջողակ չեմ համարում, որ հարցնում են բարբերաբար, ես կարծում եմ զուտ ինձ համեմատում են իմ հասակակիցների հետ, գուցե տարիքով փոքր եմ, դա արդեն հաջողություն են համարում։ Սկսել եմ աշխատել որպես մատուցող երկրորդ, երրորդ կուրսում ու կարծում եմ հիմա, որ մարքեթինգի մասնագետի համար դա շատ կարևոր աշխատանք է։ Բիզնես կենտրոնի սրճարանում էի մատուցող աշխատում, որտեղի դեպ նաև հետո ամուսնուս հետ եմ ծանոթացել, ուսումնասիրում էին գործարար մարդկանց, ովքեր հետո դարձան իմ գործընկերները։ Ես մատուցող էի, ինձ հետաքրքիր էր ինչ սուրճ են խմում, ինչու են այդ սուրճը խմում, օրվա մեջ որ ժամերին են նախընտրում գալ, ինչ տեսակ մարդկանց հետ են հանդիպում եւ այլն։ Իսկ դրանից հետո նաեւ կարճ ժամանակ ակցիաներ եմ արել սուպերմարկետներում, ներկայացնելով այս կամ այն ապրանքը, լվացքի փոշի, շամպուն եւ այլն։ Դա էլ շատ-շատ հետաքրքիր փորձառություն ա եղել, որովհետեւ սուպերմարկետի հոսքը պատկերացնում եք, հատկապես ամենաբանուկ հատվածում ես ուսումնասիրում էի զույգերը ոնց են որոշում կայացնում, օրինակ, հա, շատ դժվարությամբ ու ինքնակրթությամբ եմ փորձել դառնալ լավ մասնագետ։ Եթե ունենայի հնարավորություն, վստահաբար կմեկնեի Միլան և կսովորեի Մարանգոնի ինստիտուտում, այն ժամանակ չեմ արել, բայց պլաններում հիմա ունեմ, շատ լիահույս եմ, որ կհաջողեմ։ Դերեք Instagram-ում մենակ 42 հոգի հարցնում էր, այդ ինչ արժը։ Լավ, չգիտեմ, որովհետև շատ-շատ են ուզում։ Երբ որ ուսանող էի, կարծեմ 4-րդ կուրսում, այնպես ստացվեց, որ մինչ այդ հորաքրոջ սաղջկա հետ էի Երևանում, հետո մեզ միացավ նաև հարազատ եղբայրս, այսինքն 3 ուսանող էինք, ինչպես սովորաբար ալինում, տուն էինք վարձակալել եւ փորձում էինք մեր կարիքները հոգալ, ես էլ արդեն ուսանող տարիներից աշխատում էի ոլորտում, այնպես ստացվեց, որ եղբայրս բանակ գնաց, իսկ հորաքրոջ աղջիկը որոշեց չշարունակել կրթությունը մագիստրատուրայում եւ վերադառնալ Վանաձոր, ես մնացի բոլորովին մենակ եւ շատ-շատ ուզում էի փորձել հենց մենակ ապրել ինքնուրույնանալ եւ այլն, բավականին դժվար էր հասնել նրան, որ ընտանիքդ քեզ վստահի եւ ոչ թե օրինակ դու վերադառնաս հորաքրոջդ տուն կամ մեկ այլ տուն, այլ ուղղակի բնակվես վարձով մենակ, հա, այդ շրջանում բավականին բնականաբար ինքնուրույնացել եմ, բայց հետո որոշեցի ծախսերս կրճատելու համար ապրել պապիկիս եղբոր հետ, եղբոր իրա կնոջ, շատ հետաքրքիր էր, որովհետև իրենք 60-նանց մարդիկ էին ու առհասարակ չէին պատկերացնում ես ինչով եմ զբաղվում։ Ես անվերջ հիշում եմ Սուրեն Պապիկիս, ով անդադար հարցնում էր՝ «Վերջը քո արած գործն ի՞նչ է»։ Ասում եմ՝ «Դե մարքեթինգ ու պատում եմ ի՞նչ է, էլ իրանից ընդհանրում բրենդ ենք ստեղծում, անուն ենք դնում, լոգո ենք անում, նենց անում ենք, որ դուք տես, ես ինչու գիտես Grand Canyon-ին, դա մարտիկ են չէ արել»։ Եվ բացատրում եմ, «Վերջը, քան որ մարքեթինգը շատ լայն է ու դա շատ դժվար է բացատրել մարդունով դար հասարակ չի տեսել, ես ուղղակի ասում էի գովազդ եմ անում ու բոլորին այդ 50+ տարիքի արդեն ասում էի գովազդ եմ անում, իսկ ինքը ուղղակի մի օր հանգստացավ, երբ որ ինձ հեռուստացույցով տեսավ, որ Նիկոլյանի նորաձևության շոուն էր, ես պատվում էի, ինչ ոնց, ասես չգիտեմ ինչ ես անում, բայց եթե հեռուստացույցով ցույց են տվել, երևի կարևոր դեմք ես, ու այդ օրվանից սկսած այլևս հարցեր չէր տալիս, ինչով եմ զբաղվում, ինչու եմ առավոտյան 7-ին դուրս գալիս տնից եւ այլն։ Պապայս մամայիս էլ մասին էլ կարող եմ պատմել, որովհետեւ իրենք խուլ են ու իրանց մոտ աշխարհանկալումը շատ տարբեր է, շատ, չեք երևի չեք պատկերացնի, ամենապարզագույն բաներ իրանք մեր նման չեն անցալում։ Ես անվերջ չեմ դադարում զարմանալ, երբեմն հիանալ, որովհետև իրանք մանկան մակրություն ունեն ու չեն պատկերացնում, օրինակ բիզնեսում ինչ կարա լինի, ինչքան նաև անարդար կարա լինի եւ այլն։ Անհամբեր սպասում էին պահին, որ կարողանան պապայիս օրինակ մեր գրասենյակ հրավիրել, ու այդ իրա հուզմունքի էմոցիոնալ պահերից ես էլ եմ հուզվում բնականաբար։ Մամաս մի քիչ ավելի չի պատկերացնում հաջողությունները կամ մասշտաբը կամ աշխատակից ունենալը եւ այլն, եւ միայն պապայի շնորհիվ հետեւում է, որ օրինակ Instagram-ում միջոցառում եմ արել, էսա տեսնում ենա տեսնում, ասում է սուպեր, տես ձեռքով էլ ծափով ասում է, որ տեսելա լավ է։ Ամեն ինչ չի, որ մեզ հեշտատրվել, թեև շատ հեշտակողքից թվում, իրականում ամեն հաջողված միջոցառման, ամեն հաջողված բրենդի հետևում շատ նյարդային աշխատանք է, անկում գիշերներ են, այո, հատկապես բիզնեսի դեպքում միշտ ռիսկ է, լարվածություն է, անգամ մկանային ցավ, դուք պիտի շատ համբերատար լինեք, ունենաք երազանք, vision, որից չեք շեղվի, և անխափան կգնաք դեպի այդ գործը։